վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրերս ազգային ժողովի ամբիոնից խոսելով կուսակցությունների գործնեության թափանցիկության, ֆինանսական թափանցիկության մասին, անդրադարձավ նաև այսպես կոչված կոնսպիրատիվ գործող կուսակցություններին եւ ակնարկեց ընտրություններին նրանց մասնակցությունը արգելել, չարգելելու հարցը բարձրացնելու մասին։ Հաշվի առնելով Մոլդովայի օրինակը, երբ որ ընդդիմադիր կուսակցությունը հենց քվեարկության օրը նախորդին հեռացվեց ընտրապայքարից, այս օրինակը հաշվի առնելով ինչ է կարծում, ինչ է սպասվում առաջիկա խորհրդարանական ընտրություններին ընդդիմադիր կուսակցություններին։ Նայեք, չեմ կասկածում, որ փորձելու են, իշխանությունը փորձելու է Մոլդովայի այդ օրինակը կիրառել նաև Հայաստանում։ Չեմ կասկածում։ Այն հանգամանքը, որ երբ բախվում են աշխարհաքաղաքական շահերը, ժողովրդավարության մասին բոլորը մոռանում են, սա փաստ է, մենք սա տեսնում ենք ուղղակի ակնառու է եվրոպական կեցվածքից նաև, ասենց ակնհայտ է։ Իդեպ միջ այդ դա կատարվել է Ռումինիայում, նախագահի ընտրությունների ժամանակ, երբ չեղարկվեց ինչ-որ երկրորդ փուլը, նոր ընտրություն եւ այլն։ Փորձելով է կիրառել։ Այդ բոլոր գործիքակազմը կիրառելով Մոլդովայի ներսում, Մոլդովայում ապրող ժողովրդի քվեներով ընդդիմությունը հաղթել է։ Եվ Մոլդովայում իշխանությունը հաղթել է Եվրոպայում բնակվող ժամանակավոր բնակչություն ունեցող մոլդովացիների հաշվին։ Եվ դա հանրայինի փաստ է։ Մոտ, եթե չեմ սխալվում, մոտ 270 տեղամաս էր բացվել Եվրոպայում, ընդամենը 2 հատ Ռուսաստանում, օրինակ։ Եվ այդ ձայների գումարման իրենք հաղթեցին։ Հիմա մենք դրսի քվեարկություն չունենք։ Եթե լիներ դրսի քվեարկություն, հակառակ պատկերը կլիներ, այստեղ չեմ կասկածում։ Ձեր հարցի պատասխանը սա է։ Նույնիսկ այդ ամբողջ գործիքակազմը կիրառելով երկրի ներսում Մայասանդոն պարտվել է։ Իդեպ եւ նախագահական ընտրությունների ժամանակ եւ խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Ուրեմն այո, պետք է պատրաստ լինենք նաեւ նման կարգի գործողությունների։ Կարծում եմ փորձելով են ինչ որ չափով, ինչ խորությամբ չեմ կարող ասել։ Բայց ամենից լավ երաշխիքը, որ դրա չափը լինելու է, այսպես ասենք, փոքր, հետեւյալն է։ ԿՊ-ն պետք է հասկանա, որ նման կարգի գործողությունները բերելու են հեղափոխության։ Այդ հեղափոխության վտանգը, եթե երկրում կախված լինի, ոչ մեկը չի համարձակվելու որևէ խախտումներ անի։ Ձայների գողությունը բերելու է հեղափոխության։ Սա էլ պետք է հասկանա իշխանությունը։ Ուրեմն պետք է լինի այնքան թեժ պայքար, որ այդ սպառնալիքը ստիպի իշխանությանը չափի մեջ լինել, այսպես ասենք, իշխանական ռեսուրսը կիրառելու գործում։